Dick Nike e paranoic. Hai si ere con legendare. Hai si ere con nersum mi marte. Ofsidvace hamain ashkari hayutyan kogmits. Hai si ere con nersum mi marte. Umanune Durine hishel. Ճիշտ արտասանել ու ամենակարևորը չշփոթել որևէ այլ անվան հետ. Մարդում համար երկն ապրելակերպ է, մարդ ով լեգենդ է ու լեգենդար, Ալբերտ Ալբերտի Սիմոնյան. Լավ, ուշադրություն, նորից եմ ասում, Թաթա Սիմոնյան. Լեգենդի հետ խոսի նա, ով երկար պատրաստվել է այս հանդիպանը և գիտի մանրամասներ լեգենդի մասին. Դիմավորեք Ներսես Ավետիսյան. Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ, այսօր նոր 2024 թվականի մեր առաջին տոնական թողարկումն է։ Բարի երեկո, եթերում Ներսարի գիշերային շոուն է և մենք սկսում ենք մեր տոնական գիշերը։ Ու արդեն հասկացաք, թե մեր հյուրը ով է լինելու և այո, Արսեն ջան, ես նախապատրաստվել եմ ու կփորձեմ այս երեկո զրուցել ժամանակի ամենավառ աստղերից մեկի, Թաթա Սիմոնյանի հետ։ Սա շատ նշանակալից զրույց է լինելու։ Ողջունենք մեր նվագախմբի Rootline & Friends և գեղեցկուհի Մարիա, այսօր մեր բենդը փորձելու է Թաթա Սիմոնյանի երգերը նվագել, և ողջունենք մեր չեմպիոն բարմենին Ստեփանին, սիրելի ժողովուրդ, մեկ անգամ եւս շնորհավոր նոր տարի, տարին սկսվել է և մենք աշխատում ենք, գնացինք։ Ստեփան ջան, ողջույն, ողջույն, շնորհավոր նոր տարի։ Ասա խնդրեմ, կոնյակի հանդեպ այսօր նոր մոտեցում ունենք։ Այո, այսօր Արարատ Coffee-ով, քանի որ իմացա, որ մենք այսօր ունենք շատ հատուկ հյուր, որին որ շատ սիրում եմ, ընտրել եմ կոկտել, ասենց անապատի արևի նման տաք կոկտել է լինելու, որտեղ տրոպիկալ շատ ցած մրգեր են օգտագործելու, շատ հետաքրքիր կոկտել է լինելու։ Ֆանտաստիկ, ճիշտ, քեզ մոտ հարցնեմ, Թաթային որ կոնյակի հետ կհամեմատեիր։ Արարատ Epic-ըդ, Արարատ Epic-ըդ, հայկական համեղ ու արևը, բան ասած արևը ու արևի, ֆանտաստիկ։ Ես հիմա կարճ խաղ եմ ուզում խաղալ քո հետ, Ստյոպ, ուզում եմ նոնստոպ առանց կանգնելու շատ բլից, հա, ասես Թաթայի երկերի վերնագրերը, ժամանակ ենք պահում, 20 վարկյան, ուզում եմ տեսնել 20 վարկյանում քանի վերնագիր կհիշես, գնացինք։ Դե անապատի արևը, թե աջ թե ձախ ալբոմ, նոր տարին, Երևանս, Երևանը, տեսարի չեղավ, մի հատ օրիորդ, օրիորդ, մի հատ լավ, շատ լավ երկ կար, ճիշտ եմ հիշում, 16, ոչ վсё, ինչո՞ւ կարող ես, Երևանը, Ստեփայտոնս չնստես, այո, մոտս չգրշես իր հետ, ծափարում ենք Ստեփանին, շնորհակալություն Ստեփան, որ կրկին ներսում ես, կրկին շնորհավոր ամոնոր և սուրբ ծնունդ, կարճ դադար, որից հետո հետաքրքիր է լինելու, մնացեք ներսում, գնացինք։ Եվ այս գիշեր նրա հյուրը գալիս է պատմելու իր ստեղծած երաժշտական ուղղության, իր ստեղծագործության և իր Երևանի մասին, Թաթա Սիմոնյան, մնացեք ներսում, հետաքրքիր է լինելու։ Կրկին բարի գալուստ ներս, երեկոն շարունակվում է և ես հիմա սրտի թրթիրով ներս եմ կանչում մի մարդու, ով քայլող երևանյան խորհրդանիշ է և նրա մասին հյուսված լեգենդների շարքն այնքան շատ է, որ դրանց իրական կամ հորինված լինելը միայն ինքը գիտի։ Դիմավորեք Թաթա Սիմոնյան ներս արի։ Oh,
Բարի երեկո, բարի գալուստ, ներս, շատ ուրախ եմ ձեզ տեսնել ներսում, շնորհակալ որ եստեղ եք, շնորհավոր նոր տարի, շնորհավոր Սուրբ Ծնունդ, շնորհավոր. Մի անգամից ասեմ, որ մենք միասին զրույցի ընթացքում պիտի վայելենք լեգենդար Արարատ, Ստեփան, ինչ ենք վայելելու? Բարև ձեզ, այսօր կոկտել եմ պատրաստելու ձեր համար Արարատ Քոֆի հիմքով, օգտագործելու ենք թարմ քամած լիմոնի հյութ, մարակույայի օշարակ, խոտաբույսերով 2-3 տեսակ լիկյոր, թթվաշակ աղցեր կոկտելա լինելու, տրոպիկալ, անապատի արևի նման գործիք։ Անապատի արևի նման, մենք սպասում ենք քեզ, Ստեփան, ես առաջի անգամ տենց բան եմ փորձելու, ուշադիր կլնեք, հանկարծ մի բան չէ։ Անվանակալ կոկտեն։ Եվ ասեմ սերիերս այդտող, սա շատ հետաքրքիր է, պաստորեն երբ ես արդեն հասկացել եմ, թե ինչ է երկնու երաժշտությունը, Թաթան հայտնի է եղել ու Թաթան եղել է։ Իսկ հիմա սա ճանապարհորդություն է լինելու այսօր ժամանակի մեջ ու երբ կարդում ենք ձեր մասին հոդվածները, հարցազրույցները, հասկանում ենք, որ ձեր անվան հետ ուղեկցվում է հենց հաջողություն, երևույթ է հաջողություն բառը, ու ինչպես է կարողանում Թաթա միշտ պահել հաջողությունը մանավանդ այսքան շատ բարդ ժամանակին? Ես ոչինչ չեմ անում, Աստված է որոշում ամեն ինչ, ես մենակ աշխատում եմ։ Չկա այդտեղ գաղտնիք բանալի, որին դուք տիրապետում եք ու… Չէ, չկա, չեմ գտել, ոնց էր Թաթուլի երգը, բայց ափսոս չեմ կարող գտնել գաղտիկի բանալին, հա։ Շատ լավ, ես այսօր առաջարկում եմ, որպեսզի մենք չքննարկենք Թաթա Սիմոնյանի ողջ անցած ուղին, ես այսօր ուզում եմ շատ ավելի խոսենք այսօրվա գործերից, նոր աշխատանքներից, նոր նախագծերից, բայց հիմա ամեն դեպքում ես ուզում եմ թվարկել բոլոր ալբոմների անունները, իսկ դուք ասեք, հա, եթե սխալեմ, ինձ ուղեք կամ որևէ բան մոռանամ։ Ուրեմն սկսենք սկզբից, 1997 թվական Ասպարես, 98 թվական Թե աչ թե ձախ, 99 թվական Օվենա, 2000 թվական Վախենում եմ որ կասես չէ, 2001 Շաբադաբադաշ, 2003 Անձրևը եկել, 2003 Կրկին երեկոն իջավ, 2006 Թևավոր քամիներ, 2009 Ամենալավը դու ես, համերգային ալբոմներին անցնենք, 99 թվական The Best of Tata Life in Concert, 2008-10 տարի անց, 2009 Թաթա Սիմոնյան Star Friends, 2014 Live Concert in Moscow, ու այս ամեն ինչի մեջ, Թաթա, ինձ շատ հետաքրքիր է, որ ալբոմն է ամենաթանկը ձեզ համար այս բոլորից? Ինձ համար բոլորն էլ թանկ են, ինձ համար բոլորն էլ նույն արժեքը ունեն, ես դրանցով ապրել եմ, շատ շնորհակալ եմ իմ հանդիսատեսին, որից դարձրել եմ այսպիսին։ Վստահաբար, այո, այս մարդկանց լայն ժպիտները ցանկացած տեղ, որտեղ ձեզ տեսնում են, միայն դրա մասին են խոսում, բայց կա ամեն դեպքում մի ալբոմ, որը կառանձնացնեք ու կասեք, որ այդ իմ սրտի ալբոմն է, ես դրան առանձին վերաբերմունք ունեմ։ Հիմա որ դուք կարդում եք, ես նույնիսկ ես այդպես վիճակագրության չեմ տիրապետում, ես որ ինձ հարցնեք, որ երգը երբ ա եղել, շատ մտահոգ ճշտությամբ ես կպատասխանեմ, հերու մտահոգ նույնիսկ այդպես մոտիկ կարողա չլինի, չեմ հիշում այդպես բան, այդպես չկա ալբոմ, որ ես սիրում եմ, հիմա չկա էլ ալբոմ, որ հիմա ես հիշեմ որը որն էր, վերնագրերը մեկ երկուսինը կհիշեմ, բայց ոչ բոլորն եմ այդպես հիշում, որ երգը որ ալբոմի մեջ էր, չեմ, չի հետաքրքրում ինձ բանը, վիճակագրությունը առանձնապես։ Հասկացա, բայց պաստորեն այս երգերը մինչև այսօր լսվում են, դուք երգում եք այս երգերը, թարմացնում եք դրանց համերգային կատարումները, հա, ու կար ալբոմ, որի մասին խոսեցինք, պաստորեն 26 տարեկան ալբոմ է, բայց մինչև այսօր մարդկանց տներում ու միջոցառումների ընթացքում այս երգերը հնչում են, այ ոնց եք կարողացել այդ անել, որ գրեթե 3 տասնամյակ մարդիկ միևնույնն է լսեն այդ երգերը։ Մենք արել ենք այն ժամանակ, երբ որ արել ենք այդ գործը, մենք աշխատել ենք անել այդպիսի բաներ, որ մեր կարծիքով գոնե մի քանի տարի կյանք կունենան, փորձել ենք այդպես անել, եթե ստացվելա, կան ստացվածներ, շնորհակալություն։ Պաստորեն 40-րդ դար այս երգերը ապրում են։ Անցած դարից են, երգեր կան, որ անցած դարից են, մեծ մասը անցած դարից է։ Այո, մի քանի ալբոմ անցած դարից։ Դե, շնորհավոր նոր տարի, շնորհակալություն, որ ներսում էիք, Ստեփան։ Շնորհավոր նոր տարի։ Եվ շարունակելով խոսել ձեր կարիերայից, Թաթա, առաջին անգամները առասարակ, հա, ձեր կյանքում շատ են եղել ու դրանք միշտ եղել են ոգևորող, օրինակ հայկական շոու բիզնեսի համար, մոտիվացնող երևույթ է դա եղել, բայց ինձ հետաքրքիր է, ինչպես էին գծվում նախագծերը, ինչպես էին կազմակերպվում հյուրախաղերը,
որոնց մենք հիմա կանադառնանք, ես ուզում եմ նախքան ձեր պատասխանը նշել մի քանի առաջին անգամներ ձեր արածներից, հա, եւ այսպես ես կասեմ իմ իմացած առաջին անգամները հայկական շոու բիզնեսի պատմության մեջ Թաթան առաջինն է, որ սկսեց աշխատել մեծ թիմով ու պրոդյուսերական կենտրոն հիմնվեց, որը փաստորեն գործում է մինչև այսօր։ 1999 թվականին փաստորեն դուք առաջին անգամ դու այդ ձայնագրեցիք այլազգի աստղի հետ, Լյուբա Ուսպենսկայի «Վախենում եմ» կասես, չէ։ Հետո Լոս Անջելեսում Գրիգոր Նազարյանը, Հրաչ Քեշյանը, Գագիկ Համբարձումյանը կազմակերպեցին ձեր դուետի նկարահանումները, եւ փաստորեն դուք առաջին արտիստն եք, որ Միացյալ Նահանգներում կլիպ է նկարահանել, հա։ Ու ինձ հետա քիրե հիմա։ Չէ։ Հա, չգիտեմ։ Մենք ուսումնասիրել ենք ամբողջ համացանցում հնարավոր ինֆորմացիան ու փաստորեն եկել ենք այդ եզրանգմանը, այն որ դուք առաջին հայ արտիստն եք եղել, ով նկարանել է տեսահոլովակ Կալիֆոռնիայում եւ նաեւ օտարազգի համագործակցության հետ։ Երևի։ Այո, այո, այո։ Ի նկատի։ Այո, հայաստանցի։ Չեմ դրան ուշադիր, չեմ եղել, չեմ։ Չենք մտածել տենց բաներ մենք։ Բայց շատ տեղեր եղելա, որ մենք առաջինն ենք եղել։ Մեզ համերգ էին կանչում, կազմակերպիչը ասում էր առաջի անգամ է։ Ասում էի, բա ինչի՞ մի անգամ մեկ ուրիշ ինչ չես կանչել, ասում ես պիտի ձեզնից սկսեի, որ ստացվեր։ Դա շատ է եղել առաջի անգամ մերտից։ Հաջողություն բառը միշտ ձեզ հետ էլ փաստորեն մենք որ սկզբում ինչպես որ իրենք էլ էին ուզում հաջողել։ Մեզ հետ էլ են եղել սայթակումներ, բայց փառք Աստծո ոչ խոշոր։ Մենք շրջանցել ենք այդպիսի բաները ոնց որ կարծես։ Այ առաջին անգամներից ինչ է դուք կառանձնացնեք թեկուս ձախողման լուծման։ Չեմ կարող հիմա այտենց մտաբերել, որ երկրում էինք եվրոպական, մի հատ անկազմակերպ մարդ էր պատահել, իրան այտենց էր ներկայացրել, իրան հավատացել էին, իրան վստահել էին, բայց այնքան էլ լավ չէր կազմակերպել։ Ամեն ինչ արեցինք, հանդիսատեսը ոչինչ չիմացավ, պրոբլեմները մերն էին, մենք հարթեցինք։ Այս դեպքերը շատ քիչ են եղել, փառք Աստծո։ Հասկացա։ Եվ հիմա խոսենք Ուսպենսկայի մասին։ Կա շփումը մինչև այսօր, շփում եք։ Այո, երեք հեռախոսով խոսացի։ Ես չէի զանգել, իմ ընկերոջ հետ խոսում էր, ասեց, որ ես կողքին եմ, ու հետո իրար հետ խոսեցինք։ Մենք տենց կապ չունենք ոչ հեռախոսային, ոչ ուրիշ կերպ, բայց երբ հանդիպում ենք, ջերմությունը շատ է, ես շատ եմ իրան սիրում, ինքը լավն է որպես մարդ։ Մտածել եք մոտապես կյանքի քանի ժամն եք անցկացրել ինքնաթիռում։ Մի անգամ մենք Գրիգոր Նազարյանի հետ փորձեցինք հաշվել, քանի անգամ ենք գնացել Միացյալ Նահանգներ միայն։ Իրանք Շարմի հետ ինձնից մի քանի տարի առաջ են գնացել, իրա մոտ կարծեմ 110-ի մոտ է, իմ մոտ 90 քանիս 100-ի մոտ։ 100 անգամ թրիչք։ Հասկացա։ Չենք էլ նկատել ոնց է եղել, ճիշտը որ ասեմ։ Շատ օդանավակայաններում էլ ենք դժվարություններ ունեցել, ասենք այդ բաներին, որ ինքնաթիռները մեկը մեկի հետ փոխում ենք այս երկրից այն երկիր, շատ է եղել, գործիքները չեն հասել տեղ, այլ չեմ ասում մեր ճամպրուկները, մի խոսքով։ Դե եթե միայն 100 անգամ Միացյալ Նահանգները կմեկնեք… Հիմա համ էլ փորձում եմ հիշել, ոնց որ ինձ համար առիթ է այս զրույցը, համ էլ փորձում եմ հիշել այդ ամեն ինչը։ Ինչեր են եղել։ Շարունակելով շրջագայությունների թեման, ես հիմա ուզում եմ թվել այն երկրները, որտեղ դուք Թաթա Սիմոնյանը համերգներ է ունեցել, ուրեմն Միացյալ Նահանգներ, Կանադա, Ավստրալիա, Հոլանդիա, Բելգիա, Իսպանիա, Հունաստան, Գերմանիա, Միջին Արևելք, Ռուսաստան եւ այլն, ու երկրներ, որտեղ Թաթայի համերգին հայերը քիչ են եղել, բայց դրանք ստացվել են մեծ ու շատ էներգիայով լի համերգներ, օրինակ Մեծ Բրիտանիա, Քուվեյթ, Իսրայել, ու լեգենդն ասում է, որ Իսրայելի համերգին գրեթե հայ չի եղել, ու ասում են, որ դուք մի պատ զարմացել եք, հա, թե ինչի դալիճը հավասար ձեզ հետ չի երկում երկերը, բայց համել այսքան ուրախ են մարդիկ։ Ինձ հրավիրել էին հրեաները, իրանք սիրում են մեր երաժշտությունը, պիտի ասեմ, որ ի պատիվ մեր իմ կոլեգաների, իրանք բոլոր իմ կոլեգաների ստացված երկերը երգում են իրանց լեզվով։ Իրանք ինձ ասեցին, որ եթե դուք չերկեք, մենք բան չենք ունենա երկելու, լավ երկեր երկեք, որ մենք էլ երկենք, բարերը գնանք։ Ես շատ ուրախ եմ, որ իրանք սիրում են մեր երաժշտությունը։
Մեր երաշխությունից շատերն են օգտվում։ Այս չի որ մենակ մենք ենք օգտվում։ Հայրը քիչ էին դալիճում, բայց մարդիկ հայրը դա իրանք էին կազմակերպել ամբողջ առաջի պարտերը մի 10 շարք իրանք էին, հետո հայրը կային։ Հայրը ընդհանրապես ինձ զանգեցին մի հատ բաներ, հայր Սուրբեր։ Հիմա երևի կլսեն իրանք, ես չեմ բողոքում, բայց ինձ ասեցին կարող եք գալ, չգիտեմ որ եկեղեցին Երուսաղեմի, որ մենք իմանանք, համոզվենք, որ դուք եկել եք ստեղ։ Ես էլ ասեցի մի հոգի ուղարկեք օդանավակայան, համոզվեր կգար ձեզ կասեր, ես ոնց կարող եմ, ինձ բերել են հյուրանոց մարդիկ, ես ոչ առաջի անգամ եմ։ Մի խոսքով, հայրը չեն խառնվել այդ համերգի մեջ, ուստի այն, որ խառնվեին, էլի վատ չէր լինի, բայց եղել է սենց դեպքը։ Քանի որ անդրադարձ ենք համերգներին, Թաթա, Երևանում կան մտքեր կամ երբ է պլանավորվում նոր մեծ համերգ։ Ես վերջերս այնքան բաներ եղան մեր ազգի հետ, մեր երկրի հետ։ Մենք արտիստներս փորձում ենք մեզ ինչ-որ ուրախ պահել, որպեսզի չհիասթափեցնենք ավելորդ անգամ մեր հանդիսատեսին, բայց մեր վրա էլ է այս ամեն ինչը ազդում։ Կան եղել են առաջարկներ, հիմա էլ մտածում ենք, ամենահարմար առիթով անպայման առաջ Աստված կանենք։ ԵՐԿՎԱԶԵՐՎԵՑ թվականին ձեր համերգը հրազդան մարզադաշտում, հիշում են մինչև այսօր, հա, հետո 2010-ին Վազգեն Սարգսյանի համար մարզադաշտում եւ մեկ համերգ ունեցակ եւս, ու ինչպես կարողացաք 2006 թվականին կազմակերպել այդ համերգը, ռիսկերը ինչպիսին էին օրինակ այդ օրերի համար, հա, ու ինչու են մարդիկ 18 տարի անց մինչև հիմա խոսում դեռ 2006 թվականին կազմակերպված համերգից, այդ ինչ էի կարել այդ օրը։ Լավ էր ստացվել, բայց մնացած մանրամասնություններ, ռիսկեր, այդ հարցը երևի ավելի շատ Գրիգոր Նազարյանին ուղղված։ Բայց հիշում եմ, որ ինչ-որ բաներ ունեցել ենք պրոբլեմներ, էկրանը ինչ-որ, չգիտեմ, մեծեր չէր մտել ինքնաթիրի մեջ, սենց բաներ էր եղել, մի ուրիշ ինքնաթիր, ուշացած եկավ, եղել են պրոբլեմներ, գոքորը շատ խառներ այդ օրերին, բայց համերգը ինքը վատ չստացվեց, լավներ, ուրախ անցավ։ Հույս ունեմ, որ մենք դեռ կունենանք սենց ուրախ օրեր։ Վերջերս տարվա երգը, որին ես նույնպես մասնակցում էի, շատ ուրախ ու շնորհակալ եմ դրա համար, եւ հույս ունեմ, որ ինչ-որ մի հատ բացման նման բան կլինի, որովհետեւ պետք է, որ մենք շտկենք մեր մեջքը, պետք է, որ մենք չպետք է ազգովի սկավոր լինենք, ինչքան էլ մեր այդպես բաները պատահել։ Ոնց են ուրիշները տարիներով սպասում, հետո վերականգնում իրանցը։ Մենք էլ կսպասենք, բայց ոչ ձեռքները ծալած նստած, պետք է աշխատել։ Ամեն ինչ նորից լավ կլինի, հույս ունեմ, Աստված մեզ հետ է, եւ երաժշտությունն էլ պետք է միշտ լինի, որպեսզի մենք երբեք չտխրենք։ Կրկին հետ գնելով 2010 թվականին Միացյալ Նահանգներ, Լոս Անջելես, Staples Center, 15,000 հանդիսատես, էլի առաջիններ, որ այդ լեգենդար դահլիճում հայ արտիստն ունեցավ իր մենամերգը ու լեփլեցում դահլիճով, ինձ հետաքրիր մանավանդ զրահականներին, հա, 2000-ականներին, որն էր մոտիվացիան այդ ամեն ինչին հասնելու, այդ ամեն ինչը իրականություն դարձնելու, ինչն էր ձեզ մղում առաջ։ Մենք մենակ աշխատել ենք, ցանկացել ենք անել ավելին, ինչ արել ենք անցած տարի, ձգտել ենք հնարավորին չափ, որ այս երաժշտությունը, մանավանդ ես ինձ համարում եմ ռաբիզ երաժշտության ներկայացուցիչ, եթե ռաբիզները թույլ կտան, որովհետև ես ուրիշ տեղ չունեմ, ուրիշ ժանր չկա, որովհետև ես տեղավորվեմ, դժվար էր, ռաբիզը մի քիչ քարկոցվում էր ժամանակին, մեզ պետք էր հաստատվել, մեզ պետք էր համոզել մարդկանց, որ ռաբիզն էլ կարա լավ դրսևորումներ ունենա։ Այսօր արդեն այդ խնդիրը չկա, այսօր այդ առաջ է, երբ ինձ կարելի է մի հատ բան հիշեցի, էլի 2006 թվին է այդ եղել, ես որովհետև մենք Ավստրալիայում էինք, ինձ տեղ Ռոբերտ Քոչարյանը, նախկին նախագահ մեր երկրի, տվել է վաստակավոր արտիստի կոչում,
Ես կյանքում չեմ մտածել որ ռաբիզին կամ մարդուն որ ինքը ռաբիզա իրան համարում։ Վաստակավոր արտիստի կոչում տան։ Տենց բան այդ մեկը վստահ չեր եղել։ Առաջինն էր, հա։ Ոչ մի ռաբիզ կոչում չեր ունեցել տենց բան։ Ես չեմ իշում տենց բան։ Էլ ինչ։ Բայց օրինակ գիտեք մարդիկ միշտ վիճում են, որովհետև հենց երբ այդ թեմայով խոսակցություն կա, եթե սենյակում կա 100 հոգի, 99-ը միշտ ասում որ Թաթան ռաբիզ չի, Թաթան կապ չունի ոչ մեկի հետ։ Բայց ինչա չեն ասում։ Թաթան Երևանյան ֆոլկ, չգիտեմ արիրակը։ Առանձին մի ոչ։ Դե հիմա բոլոր ռաբիզներն էլ հիմնականում մեկը Երևանյան ֆոլկ է, չգիտեմ, մյուսը Լենինականից էլ մենք շատ լավ երգիչներ ենք ունեցել, Կիրովականից էլ հրաշալի երգիչներ ենք ունեցել, մինչև այսօր ողջ առողջ Համլետ Ղազարյանը, չգիտեմ, մեր երիտասարդ սերունդը միգուցե իրան չի հիշում, բայց իր երգերը հիշում են բոլորը, մինչև այսօր կատարում են։ Ռաբիզները շատ մեծ գործ են արել մեր երաժշտության համար։ Ես կուզեի, որ ճիշտ գնահատվեր, ես չեմ ուզում, որ ասեն, ես ռաբիզա ու վերջ։ Հա, ռաբիզ եմ, ինչ, բայց տեսեք ինչ երկար մազեր ունեմ։ Շատ լավ ունեք։ Մի փաստ, որի մասին ես կուզեմ նաև անպայման խոսենք, որ շատ կարևոր է ինձ թվում է, փաստորեն ձեր գրեթե բոլոր երգերի հեղինակը և երաժշտության և խոսքերի դուք եք, և դուք ստեղծել եք շատ հետաքրքիր ու յուրահատուկ ոճ, որի մասին հենց նոր էլ խոսեցինք, ու միայն ձերն է այդ ոճը, այդ ձեր ձեռագիրն է, այդ գիտենք, որ դուք եք, ուրիշ որևէ մեկը չի կարող անել այդպիսի բաներ, կամ եթե անել, ասել ենք, որ արա դե Թաթային ա կրկնում։ Այ այդ ոնց է ստեղծվում, ոնց է ծնվում այդ ձեռագիրը, ոնց են ծնվում այդ երգերը։ Ես դիտում էի ձեր վերջին հարցազրույցը, եթե չեմ սխալվում, որտեղ դուք նշում էիք, որ մի երգով ձեր կյանքը փոխվեց 12 ժամում, հա, ու այդ ժամանակ դեռ չկային էս ինտերնետ, Facebook, YouTube, դուք հա ուղղակի երգը հրապարակվեց ու հաջորդ օրը գնացել եք հեռուստացույց առնելու արդեն, որ տեսնեք։ Չէ, այդ օրն եմ առել, որ նա այդ օրը մի հատ փոքրիկ առա, որ նայեմ երրորդ ալիքով պիտի ցույց տային, ես առիթը օգտագործելով կողջունեմ իրանց բոլորին, անձնակազմին ամբողջ, որովհետև իրանք այդ երգը շնորհակալություն։ Իրանք այդ երգը այնքան լավ ընդունեցին ու ասացին, որ անպայման պիտի անենք ու ցույց տվեցին։ Ես հաջորդ առավոտ գնացել եմ աշխատանքի Դվին ռեստորանում։ Ես արդեն իմ չափանիշներով հանրահայտ էի ես։ Չգիտեմ ինչքան էին ինձ ճանաչում, բայց ես մտել եմ ներս ու արդեն հասկացա, որ ես ուրիշ մարդ եմ այդ օրը իրանց համար, բոլորի, աշխատողների, ընկերներից։ Միանգամից փոխվեց ամեն ինչ։ Եվ այդ երգը, որի շնորհիվ է 12 ժամ ու ամեն ինչ փոխվեց, դա արդեն հենց ձեր ձեռագրով էր, հա, դրանից հետո ոչինչ չփոխվեց։ Այդ ձեր մտքերը ո՞նց էին, որ չգիտեմ, եթե այս երգը սենց բում արեց, հիմա պետք է մտածել ինչ-որ բան, որպեսզի հաջորդն էլ ստացվի բան, թե չկան մտքեր, որովհետև դուք նշեցիք այսօր զրույցի ընթացքում, ես ուղղակի արել եմ իմ գործը, անընդհատ ստեղծագործել եմ։ Այդ ժամանակ չկային առանձնապես կուտակված երկեր կամ ինչ-որ թեմաներ, որ կարող էին երկ դառնալ, չէի մտածում։ Մի հատ ընկեր ունեմ Պիցի Գորսկից, ասեց մի հատ նոր տարվա երկ չես կարող հորինել։ Այնտենց իրան չհասավել այդ երկը, ես հենց այդ օրը խոսացի իր հետ հեռախոսով, մի գիշերվա մեջ այդ երկը ստացվեց։ Գնացինք, ձայնագրեցինք, այն ժամանակ մեր համար հեշտ չէր, այն ժամանակ տեխնիկան էլ այսպիսին չէր, բայց արեցինք ամեն ինչ ու վերցրեցինք այդ մեծ բանը, գնացինք հեռուստատեսություն, H1, մեր Դվինում աշխատում էր ինձ հետ Միրան Մերդինյան, բաս գիտարիստ, իրան ասում են Պերվի գիտարիստ Երևանա, ՊԳԵ, ինքը ձերիցս բռնած, տարիքով ինձնից մեծա մեր խմբի, ինքը ավակն էր, տարել է ինձ, մտել ենք մի տեղ, մեկը լսեց, ցուրտ էր, ձմեր էր, այդ Էլինշտոնա ձարարանը, Էլինշտոնա, սենց էր լսվում, բան չէր հասկանում այդ մարդը, ինչ է այդ երգը, չէ, ասեց Տարեք Ռաբիզա, այն միսը, չէ, Տարեք Ռաբիզա, մենակ երրորդ ալիքը ընդունեց, ու վերջ։ Ու ամեն ինչ փոխվեց։ Ու ամեն ինչ փոխվեց։ Ու այդ ոճը իսկապես, տեսեք, գրեթե 3 տասնամյակից արդեն մարդկանց միևնույնն է քաշում Երևան, բերում է Հայաստան, էմոցիաները, մտքերը, ուրախությունը։ Ես հիշում եմ մեր օրինակ բոլոր կասետով քեֆերը, հա, երբ որ ես շատ փոքր էի, միշտ կային ձեր երգերը,
ու իմ կյանքում էլ դրանք էմոցիոնալ նոստալգիա են, այն ծմը թե կուս հիմա, եթե ես օրինակ չգիտեմ, Բերլինում շատ երկար էլեկտրոնային երաժշտություն լսելուց հետո առավոտը մի հատ սիգարետով անպայման պետքա Թաթայի Երևանըս լսենք ու վերադառնանք ու կպնենք հողի։ Սիգարետի հետ համաձայն չեմ, Երևանըս պետք է լսել անպայման։ Ես նաև շատ կուզեմ առանձնակի նշենք Թաթա, ձեր գեղեցիկ ու գրագետ հայերենը ու ձեր ընկերները նշում են, որ դուք շատ առանձնահատուկ ուշադրություն ունեք հենց հայոց լեզվի նկատմամբ։ Ես դպրոցում վատ չեմ սովորել, բայց ավարտել եմ դպրոցը միջակ առաջադիմությամբ, բայց ինձ ինչ հետաքրքրել է, ես սովորել եմ, ես սիրել եմ մանկուց կարդալ, ես երբ ժամանակ եմ ունեցել կարդացել եմ, սիրել եմ ես ամեն ինչը, ինչը կապված է գրականության հետ, մեր լեզվի հետ, այդքան բան, խորացած չեմ, սովորական երևանցի, արդեն որ խոսում եմ այնպես ինչպես երևանցիները, երկերս էլ փորձում եմ տեքստերի մեջ լինել հասկանալի նրանց, ովքեր փողոցում են խոսում, չեմ ասի փողոցային ֆոլկլոր, վատը հնչում, բայց քաղաքային կասեմ, կանվանեմ դրան, որ մենք ունենք, չունենք անգլերենի, ռուսերենի պես լավ սլենգ, բայց մեր ֆոլկլորը ունենք, էլի, տարբերվում է մեր գրականը քաղաքային լեզվից, փորձում եմ այդ լեզվով գրել ես, գրականը ինձ համար քաղցրությունը պահելով, հա, բայց նաև գեղեցիկ ու գրագետ։ Հրաշալի է, Թաթա, մի քանի բան կա, որը համադրվում է միայն ձեզ հետ, հա, ու ձեր անվան հետ, ձեր բեմական ոճը, գլխարկները ու այն ժամանակների համար երբեմն շատ համարձակ ոճային շապիկները, հա, փայլուն, գունավոր։ Այն ժամանակ սիրում էի փայլ փլուն բաներ, հիմա այդքան էլ չէ, բայց բայց սիրում եմ, որ մի բան ուրիշ տեսակ լինի։ Ինքս առանձնապես բեմական հագուստ ոնց որ չունեմ, ես այդ նույն հագուստը կարող եմ հագնել, եթե ինձ մի տեղը ազատ, ես սիրում եմ ազատ հագուստ, ինձ համար ազատ հագուստը համ բեմական է, համ տնական է, համ էլ չգիտեմ ինչ է, դրսական է, պարզ է, բանով չեմ գնա ռետուզով մեկի հարսանիքին, բայց ես ոնց որ չինսով մեկն եմ էլի, չունեմ էլ, որ ինձ ասեն միաց սենց բան շոր ես չունեմ տանել, ուրիշ բաներ են, սենց բաներ ջինսեր, գլխարկներ խելքից դուրս, ստից էլի հավաքվել ատենց։ Քանի գլխարկ ունեք։ Շատ, արդեն չգիտեմ ինչ անեմ դրանք, պտի… Աճուրդ, այո, աճուրդի է պետք անել։ Ինչի չէ, կարելի է մի քանիսը աճուրդի դնել, ես տենց բաներով չեմ զբաղվում, հիմա այսնի միտք է, կարելի է վաճառել ու ինչ-որ օգտակար լինել այդ գումարով, չգիտեմ, ասենք մեր սիրելի Ղարաբաղցիների։ Այո, Արցախից տեղահանված մեր հայրենակիցների, միանշանակ վատ միտք չէ։ Եվ հիմա այս պահին առաջարկում եմ կարճ դադար, բայց թե աջ, թե ձախ, միևնույն է վերադառնալու եք ներս, այնպես որ կհանդիպենք շատ շուտով։ Եվ Թաթա Սիմոնյանին դեռ սպասվում են անակնկալներ, դրա մասին քիչ հետո, հա հա, աջ ու ձախ մի գնացեք, մնացեք ներսում։ Անցավ գնաց մի օրվա պես, նորից նոր, դարին նորից ուրախանդես, ձմեր պատ, ձյունանոշիկ դու նորից ես, շնորհավորում եմ, շատ եմ սիրում ձեզ, շնորհավորում եմ, շատ եմ սիրում ձեզ։ Մենք վերադարձանք, շարունակում ենք Ներսարի գիշերային շոուն Թաթա Սիմոնյանի հետ, այնպես որ արագացրու շուտ արա, Ներսարի ու մի գնա, շնորհավոր նոր տարի։ Պետք է մի ձև ինտեգրենք, չէ՞, մեր հաղորդվալը, Թաթա։ Ինչպես եք վերաբերվում այն երգիչներին, մանավանդ երիտասարդներին, որոնք երգում են ձեր երգերը այսօր, որտեղ շատ շատ են երգողները։ Ես շատ շնորհակալ եմ, որ իրանք երգում են իմ երգերը, ես շատ ուրախ եմ, որ երիտասարդ սերունդին իմ երգերը հետաքրքիր են ու իրանք երգում են։ Կան լինում են դեպքեր, որ չեն ասում այդ մասին, որ երգում են իրանք իմ երգը,
լինում են դեպքեր, որ իրանք նախապես ասում են, ես այդ քաղաքավարի մոտեցում ավելի եմ սիրում, բայց ընդհանուր առմամբ բոլորին էլ ողջունում եմ, բոլորին շատ սիրում եմ, իմ երիտասարդ գոլեգաներին, ես էլ իրանցից մեկն եմ, ինչ անենք, որ մի քիչ մեծացել եմ, բայց ես նույնն եմ, ոնց որ բոլոր երկիչները, մի քիչ չէ, տարբերվում եմ, բնավորությամբ, հիմա հիշեցի. Ձեր շատ սիրելի Թաթային եւ շարունակելով առաջին անգամների շարքը ասեմ հետեւյալը ուրեմն 2008 թվականին Թաթա պրոդյուսերական կենտրոնը առաջին անգամ հայկական հեռուստատեսության պատմության մեջ ստեղծեց եւ իրագործեց իրավիճակական մրցութային ծրագիր պրոդյուսերական կենտրոնը Գրիգոր Նազարյանը Արաթ Օրոսյանը եւ Արթուր Ասլյանը Արմենիա հեռուստաընկերության հետ իրականացրեցին համազգային աստղ նախագիծը որի գերօրեստական ղեկավարը եղել է Թաթա Սիմոնյանը ու ապա արդեն այո 2012 թվականին Արմենիա հեռուստաընկերությունն առաջին անգամ ձեռք բերեց միջազգային The Voice երաժշտական մրցույթը եւ Թաթան առաջին մարզչական։ Թիմում էր ու ինձ շատ հետաքրքիր է Թաթա, ինչ զգացողություն է, հա, երբ փորձը փոխանցում եք ուրիշին, նոր երկչին։ Հա, այս տարիների կուտակած մտքերն ու փորձը։ Որ դեպքում այդ Voice-ի թե համազգային ես դրանք տարբեր էին։ Երկու դեպքում էլ հետաքրիր է ձեր զգացողությունները։ Համազգայինի ժամանակ մենք հրավիրել էինք արդեն որոշ չափով հայտնի մարդկանց կայաց։ Երբ միկրոֆոնին ծանոթ, երկած, մի բան ձայնագրած, որոշ չափով արդեն իրանք երաժշտության մեջ էին տենց մարդկանց։ Իսկ The Voice-ի ժամանակ ուրիշ կերպ էր, շատ սիրում եմ այդ օրերը, երբ հիմա հիշում եմ, բայց ես ամեն ինչ անում էի, որպեսի օգտակար լինեի այդ շոուին, ամեն ինչ անում էի, որպեսի մի արտահայտած մտքով էլ օգտակար լինեի երիտասարդ երկի ճանապարհը ընտրած իմ գործընկերներին, փորձել եմ։ Հրաշալի։ Ուրեմն ես ունեմ ամենակնկալ, մենք փորձել ենք հավաքել մի շատ հետաքրքիր ուղերձների շարք, դրանք սիրո խոստովանություններ են ձեզ այն մարդկանց կողմից, ում ստեղծագործական կյանքում դուք շատ կարևոր դեր ու նշանակություն եք ունեցել, առաջարկում եմ դիտենք տեսանյութը ու շարունակենք։ Երևի շատերը կհիշեն, շուրջ 15 տարի առաջ Tata Production-ը Armenia հեռուստաընկերության հետ համատեղ մի երաժշտական նախագիծ արեցին, որը կոչվում էր համազգային աստղ, եւ այս համազգային աստղ նախագծի շրջանակներում տեղի ունեցավ իմ եւ Թաթա Սիմոնյանի ծանոթությունը, ինչի համար ես իհարկե անչափ ուրախ եմ։ Համազգային աստղը մեկնարկը դարձավ երկարվեստում ավելի պրոֆեսիոնալ քայլեր կատարելու։ Գիտեք, ես կարծում եմ յուրաքանչյուր երգչի համար շատ մեծ հաջողություն է երաժշտական կյանքի ճանապարհին հանդիպել մի մարդու, հասցնել ընկերանալ մի մարդու հետ, ու միտ շատ սովորելու բան կա, եւ ով իր գործի բացառիկ պրոֆեսիոնալն է։ Ես շատ ուրախ եմ, որ իմ կյանքում ստացվեց այդ հանդիպումը, եւ ես իրականում շատ բան սովորեցի։ Իհարկե նաեւ վստահ եմ, որ մենք Թաթա Սիմոնյանից դեռ շատ բան ունենք սովորելու։ Դրա համար կարծում եմ, որ մեզ մնում է միայն շատ առողջություն մաղթել մեր շատ սիրելի Թաթային, որովհետև եւ ժողովուրդը, առհասարակ հանդիսատեսը, բոլորս սպասում ենք Թաթայի նոր թե հուզական, թե ուրախ տրամադրություն ստեղծող երգերին, որով ես վստահ եմ, որ շատ-շատ առիթներ են դեր ունենալու։ Կրկին անգամ սիրով բոլորիդ ողջունում եմ եւ ձեզ մաղթում բարի եթեր։ Թաթա Սիմոնյան ջան, ձեզ երկար տարիների կյանք եմ մաղթում, լիքը-լիքը նոր ստեղծագործական աշխատանքներ եմ մաղթում։ Ձեզանից շատ շնորհակալ եմ, ես ձեզ ճանաչել եմ Հայաստանի ձայնը նախագծի շրջանակներում, եղել եմ ձեր թիմից, որի համար շատ ուրախ եմ, ինձ համար մեծ պատիվ էր դա։ Ձեզանից շատ բան եմ սովորել, թե երաժշտական ճաշակի առումով, թե մարդկային զուտ մտածելակերպի առումով, ձեզանից միշտ կարելի է սովորել, որի համար շատ շնորհակալ եմ, ողջունում եմ ձեզ, ձեր թիմին, ուզում եմ լիքը-լիքը նոր ստեղծագործական աշխատանքներ ունենակ, մեր ազգի համար դա իսկապես շատ անհրաժեշտ է, ձեր նման տաղանդավոր լեգենդար մարդիկ պետք է միշտ ստեղծագործեն, եւ բոլորի անունից եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, մեր շատ սիրելի լեգենդար Թաթա Սիմոնյան։
Իմ համար Տաթա Սիմոնյանը միշտ երել է ու մնում է առաջին, համար առաջին երկիր, իրա հետ, իրա նմանը չկա, պարզ բարերը, որ ասենք հալում նստումը մարդու ականջ ու մարմնով ամենչով ընդունում ես. Ես միշտ սիրել եմ որպես մարդ, որպես արտիստ, որպես երկիր, որպես ընկեր, մինչև հիմա էլ գնահատում եմ սիրում եմ. Մաղթում եմ, որ միշտ առողջ լինի, Տաթա Սիմոնյան ջան, առողջություն, սպասում եք նոր երկեր, միշտ ուրախ եմ լավ լուրերի ձեր մասի, ձեր հետ կապված. Երազում եմ ինչ-որ մի դուետի, լավ երկեր եմ պատրաստում, ամենալավն ու վարին, սիրում եմ ձեզ. What up, Pat? Ես քեզ շատ եմ սիրում, շատ եմ գնահատում մեր ընկերությունը, օրինակելի մեծ արտիստ, շատ շնորհակալ եմ, որ համազգային աստղ պրոյեկտի միջոցով ինձ նաև շատերին ծանոթացրեցիր հայ հանրապետությանը։ Ի դեպ ասեմ, շատերը չգիտեն, որ Տաթան շատ ուժեղ PlayStation-ով FIFA-ը խաղում է, ինձ ուժեղ գրում է, դրա համար հիմա գրում եմ պարապեմ, որի միջից էլ ես գրեմ. I love you, man. Շնորհակալություն մեր արտիստներին։ Եվ այո, շնորհակալություն, որ դուք այդքան լավն եք ու ես եմ շնորհակալ իմ գործընկերներին, այդ այն ժամանակ էինք մենք production իրանք մասնակիցների, հիմա մենք գործընկերներ ենք, շատ շնորհակալ եմ իրանց, ուրախ եմ, որ այդ նախագծից ստացվեցին այսպիսի գեղեցիկ արդեն առանձին նախագծեր, Ջոնին իրացավը տանեմ, Ջոնի, ես Ջոնին այնքան լուրջ տղա է, Ջոնին ավակն էր թմի, պատահական չէր, որ Ջոնին ավակն էր թմի, իսկ թիմը հրաշալի էր, աղջիկներն էլ, տղաներն էլ, բոլորին, ովքեր հիմա կնայեն ես ամեն ինչը, թող իմանա, որ ես միշտ հիշում եմ, ես առիթով գրկում ու համբուրում եմ, շնորհավորում եմ նոր տարին և ցանկանում եմ նորանոր ստեղծագործական հաջողություններ։ Տաթա, սովորեցրեք ինչպես է կարողանում մնալ միշտ համեստ ու խոնար ու երբևէ չեք ունեցել, չգիտեմ, ես փնտրել եմ ու չեմ գտել նման պատմություն, որևէ աստղային պորտկում, հա, որևէ սխալ, ոնց է ստացվում պահել այս բալանսը։ Հա, սկզբնական շրջանում հեշտ չէր, բայց ես բնավորությամբ այդպես առանձնապես աչքին գնել չեմ սիրում, եթե սիրում եմ լինել, ասենք, ոնց է հիմա, բեմի վրա, այդպես աչքին գնել սիրում եմ, բայց երբ սենց իրար հետ լինենք, նսած լինենք միտեղ, ես առանձնապես աչքին գնող չեմ, առանձնապես շատ խոսացող չեմ, այդքան չկամ այդ գործերում, չգիտեմ ինչա, իմ բնավորությունն է երևի այդպիսին, ես սիրում եմ, ես հանգիստ կյանք եմ սիրում, ես համեստ բառը կփոխեի հասարակի հետ որոշ դեպքերում, ես սիրում եմ, որ մարդը հասարակ լինի, որովհետև մեզ Աստված արդեն բոլորիս հատուկ ա ստեղծել, մենք բոլորս հատուկ ենք, մենք բոլորս տարբերվում ենք մոլորակի վրա ապրող բոլոր կենդանիներից, եկեք հասարակ լինենք, դա ամենահեշտն ա, պարզ, ես ինձ եմ, ուրիշ կերպ չեմ կարող։ Ընդդիր։ Եվ խնդրում եմ, հիմա ասեք, թե ինչ նորություններ սպասենք ձեզնից, հա, ինչեր եք մտածում, ինչեր եք պլանավորում, որովհետև դուք միշտ կարողանում եք գտնել թեման, հա, պահել գիծը ու լինել առաջինը։ Ճիշտը, որ ասեմ, ես արդեն ուզում եմ գնամ հանգստի։ Անսպասելի պատասխան։ Բայց իմ երիտասարդ կոլեգաները ինձ ոգևորեցին, ես կփորձեմ մի քիչ էլ աշխատել, կփորձենք հաջորդ տարվա մեջ, այս նոր տարվա մեջ անել մի երկու գործ, առաջվա ինտենսիվությունը չի լինի, երբ մենք երիտասարդ էինք, առաջվա ենտուզիազմը կամ ենտուզիազմով մոտեցումը մեզ արդեն պետք չի, մենք դրա կարիքը ոնց որ չունենք, բայց լավ բան էր, եթե մուսաները կլցնեն գլխիս մեջ, ես անպայման դրանք կհանձնեմ, հիմա չգիտեմ ինչ կրիչներ են, ինչով որ կուզեք կլսեք, եթե լավ բաներ կունենամ, դրանք կհանձնեմ ձեր վայելքին։ Ընդդիր։
Եվ շատ հետաքրքիր է, որ նաև չկա մի նշանակալի թեմա, որ երբ չգտնենք ձեր երկացանկից, հա, օրինակ սկսենք հենց նոր տարուց, քանի որ հենց հիմա նոր տարի է, նոր տարին ունենք Սուրբ Սարգսի Սիրո Բարեխոսի տոնը կա, Վերջին Զանգ, Ընկերներ, Երևան, Հայաստան, Հայրենիք ու բնականաբար Սեր, Սեր ու Սեր։ Ու շարունակելով երկերի թեման, տարաբնույթ ու շատ տարբեր թեմաներով առաջարկում եմ անցնել մի քիչ դուետներին, հա։ Դե Ուսպենսկայի հետ դուետն առաջինն էր, որի մասին խոսեցինք, դրանից հետո եկավ Անատոլի Դինեպրովի հետ դուետը, հետո Քրիստինա Օրբակայդեն, ունե Եսայան, Քրիստինե Պեպելյան, Արման Հովանիսյան, 3-3 ու Էլի Անակնկալ տեսանյութ, հենց հիմա դիտենք ու խոսենք դուետների մասին։ Էլի դուետը աղե ես չեմ իմաց։ Թաթա ջան, ուզում եմ ասեմ, որ դու մեր բոլորի սրտի թաթան ես։ Քեզ շատ ենք սիրում ու հայկական շոու բիզնեսում հավանաբար չկա ավելի ինքնաբավ, չկա ավելի համեստ, չկա ավելի կայացած եւ ավելի զուսպ մեկը, ինչպիսին որ դու ես։ Դու մեծ անուն ունես ու կարծում եմ, որ դա որևէ մեկի համար նորություն չի։ Դու կրթեցիր ու ուրախացրեցիր մի քանի սերունդների, եւ նույնիսկ ամենափոքր տարիքից սկսած, երբ մենք բոլորս սպարում էինք քո երկերի ներքո, ես նույնիսկ չէի կարող իմ ամենավառ երազներում անգամ պատկերացնել, որ կյանքը այսքան շռայլ կգտնվի իմ հանդեպ, ու ես կո մասին կխոսեմ որպես իմ ավակ ընկերոջ։ Քեզ շատ ենք սիրում եւ ուզում ենք, որ Աստված քեզ շատ երկար տարիների կյանք տա։ Այսօրվա հաղորդմանը, որ պատրաստվում էի, նույնիսկ չէի կարողանում նախապես հասկանալ, թե ինչ է պետք քո մասին ասել։ Միայն մի բան լավ գիտեմ, որ ես ու դու ամենաշատ գլխարկները ունենք հայկական իրականության մեջ։ Քեզ հետ ճամփորդելը, քեզ հետ նույն բեմում աշխատելը, քեզ հետ զուգեր կունենալը, քեզ հետ ընկերություն անելը մեծագույն բախտ եւ երջանկություն է։ Քեզ շատ ենք սիրում, մեր սրտի թաթա, երկար տարիների կյանք ունենաս ու դեռ շատ երկար ուրախացնես բոլորիս, մեր երեխաներին եւս։ Համբուրում եմ քեզ, շատ լին, առողջություն։ Շատ շնորհակալ եմ։ Ողջույնի, շատ սիրելի թաթա Սիմոնյան ջան։ Գիտեմ, այսօր շատ բարեմաղթանքներ են հնչել։ Ես էլ եմ ուզում միանալ բոլոր բարեմաղթանքներին եւ շնորհավորանքներին։ Երջանիկ լինելու համար դու ունես ամեն բան։ Ինձ մնում է ավելացնել մի միայն առողջություն եւ ինչպես դու ես սիրում ասել, միշտ մեր թաթա Սիմոնյան։ Շնորհակալություն ասենք մեր արտիստներին։ Շատ հուզիչ է։ Ես արդեն ամաչում եմ, չգիտեմ ինչպես ինձ պիտի պահեմ։ Ես իրենց ցավը տանեմ, ես շատ եմ իրենց սիրում, իմ գոլեգաներին, իմ գործընկերներին։ Ավակների հետ այդքան բան չեմ ունեցել, իհարկե Փարքաստո Հարութ Փամփուկյանը շատ եմ սիրել, այսօր իր այդ շփումը ունեմ, բայց ոչ բոլորի հետ եմ հասցրել, բոլորին ողջունում եմ, իսկ կրտսեր ընկերներից հետ հույս ունեմ, որ մենք դեռ երկար ժամանակ կունենանք եւ կփորձենք ելի լավ գործեր անել։ Սպասենք նոր դուետների։ Ինչու ոչ, չգիտեմ կլինի ոչ, բայց որ լինի, ես դեմ չեմ լինի։ Եթերում ներսարի գիշերային շոունը եւ հայկական ավանդական լեգենդը ունի հետեւյալ արտահայտությունները. թաթայից լավը չկա, ինչքան էլ ջազ ու դասական երաժշտություն սիրենք, մեկը թաթայի տակ ենք պարում, մեկը թաթա չես դառնա ու չկա մի քեֆ, որ ընթացքում հյուրերից մեկը չասի. Դե լավ էլի, թաթա միացրեք, նորմալ քեֆ անենք։ Սա հենց սրանք այս իրական զգացմունքներն են, որոնք հյուսում են լեգենդը, որը շարունակվում է։ Ու հարգելի սիրելի թաթա, ասեք ընտրեմ, արդյոք ճիշտ է այն լեգենդը, որ այսօր 2024 թվականի հունվարի 4-ին դուք առաջին անգամ ներսարի գիշերային շոուի ընթացքում ինձ հետ ներսեցի, զրուցեցի, գրեթե 1 ժամ ուսա բացառիկ էր։ Հույս ունեմ վերջինը չի լինելու, շատ հաճելի էր, շատ շնորհակալություն, որ ես այսօր ձեր հյուրն եմ եղել, շատ հաճույքով այսօր զրուցեցի։ Շնորհակալություն ձեզ, ես եմ շնորհակալ, ես էլ մեծ հույս ունեմ, այո, որ սա վերջինը չէ։ Եվ վերջում թաթա, խնդրում եմ, ասեք ձեր մաղթանքը մեր հանդիսատեսին, մեր հեռուստատեսին, վերջին նոր տարի եւ ամեն բան նոր է սկսվում։ Դե այտենց բան չի լինում, որ նոր տարու օրը մեկ ինչ որ մի հատ վատ բան ասի, բարեմաղթանքներ են հնչում 4 կողմից։ Ես չեմ կարող օրիգինալ լինել, նույն բանը պիտի ասեմ։ Առաջի հերթին առողջություն եմ ցանկանում բոլորին, որովհետև մարդու
մի գլուխը որ ցավում է մի թեթև նույնիսկ այդ ամբողջ օրը իր համար քչանում է ոչ մի հիվանդություն չեմ ուզի լինի աշխարհում չնայած այդպես բան չի լինում բայց կուզեմ հնարավորինչապես աստված մեզ հերոպայի այդպես փորձություններից ես համար շատ եղավ կուզեմ որ սկսվի հաղթանակների տարի բայց չեմ ուզի որ մենակ ցանկություն լինի կուզեմ որ աշխատեն ովքեր որ այդ գործով են զբաղվում որ մենք հաղթենք իմ աշխատանքը երկ երաշտությունն է կփորձեմ ձեզ համար երկել նոր երկեր որքան կարող եմ ցանկանում եմ որ իմ կոլեգաներն էլ հանգիստ չմնան այս տարի բոլորը ձեզ նվիրեն հրաշալի երկեր այնպես ինչպես որ անում են արդեն երկար տարիներ ես սիրում եմ ձեզ ուզում եմ դուք էլ սիրեք մեր երկիրը մեր հայրենիքը աստված օրհնի Հայաստանը եւ հայ ազգին միշտ ձեր Թաթա Սիմոնյան Ձեզ եք շնորհակալ Թաթա շատ շնորհակալ եմ նաեւ որ ներսում եք ու օգտվելով առիթից անպայման ուզում եմ խնդրել որ եթե օրերից մի օր հավես ունենաք կամ հիշեք այս հարցազրույցի մասին մի հատ քարտող ներսար եւ գրեք դա էլ կդառնա մեր գիշերային շոուի արձակարտ այցեքարտը այս կատակ բայց շնորհակալություն եւս մեկ անգամ շատ գեղեցիկ օրվա համար շնորհակալություն այն ժառանգության համար որը ստեղծում եք եւ ստեղծում եք շատ համեստ ու շատ տաղանդավոր բայց առանց որի մենք չենք էլ պատկերացնում մեր ուրախ ու ռոմանտիկ պահերը եւ սա համատարած է համազգային ու մեծ սեր է Թաթայի նկատմամբ այնպես որ շնորհակալություն եւս մեկ անգամ բարի գիշեր կանդիպենք վաղը իսկ վաղը Սուրբ Ծննդյան ճարակալույցը այնպես որ վառեք ձեր ներսի լույսերը մնացեք վարով Չի կարելի ապրել այս կյանքը չէ առանց ընկեր ու առանց ընկերու Չի կարելի չէ չի կարելի Չի կարելի չէ չի կարելի Չի կարելի ապրել այս կյանքը չէ առանց ընկեր ու առանց ընկերու Չի կարելի չէ չի կարելի Չի կարելի չէ չի կարելի Չի կարելի ապրել այս կյանքը չէ առանց ընկեր ու առանց ընկերու Չի կարելի չէ չի կարելի Չի կարելի չէ չի կարելի Չի կարելի ապրել այս կյանքը չէ առանց ընկերու